Հայաստանից, Արցախից ու Ջավախքից դուրս աշխարհում կան մոտ 3 տասնյակ հայկական բնակավայրեր։ Ռուսաստանում, Աբխազիայում, Սիրիայում, Միացյալ Նահանգներում, Թուրքիայում, բայց միայն լիբանանյան Անճար գյուղաքաղաքն է, որի բնակչության 100%-ը հայեր են։ Բնականաբար հայ է նաև Անճարի քաղաքապետը։ Վարդգես Խոշյան, լիբանանահայ պետական ու քաղաքական գործիչ, հայկական Անճար քաղաքի քաղաքապետ։ Պարոն Վարդգես, սովորաբար հաղորդումը սկսում եմ զրուցակցիս արմատների մասին հարցնելով, բայց ձեր պարագայում անիմաստ է այդ հարցը, քանի որ բոլորը գիտեն, որ անճարցիները մուսալերցիներ են, հա։ Դուք Մուսալերի որ գյուղից եք արմատներով։ Մենք Մուսալերան Խդրբեկ գյուղեն ենք։ Ձեր նախնիները հերոսամարտին մասնակցած են բնական է, ինչ գիտեք իրենց մասին։ Անշուշտ մեծ հայրիկս երդասարտ եղած այդ թվականին, եւ ինչ որ ես իր մելս ասեմ, ցավոք որ ես բադանի էր որ ինք մահացավ, բայց նաեւ իմ դադիգս, մեծ մայրս ավելի ուշ մահացավ եւ խիզախ կիներ։ Այդ մուսալերցի խիզախ դիգնացնեմ մեկն էր, որ ճուր հայտայտած է կամ օկտագար եղած է, չհանցնվող նկարահի դեր գիմ մներ, գսկայր որ իր աչքերեն գրակ գոհսեր, իր հոգի մեջ գար հուրմը, որ հայրենասիրությունն էր, արժանապատվության եւ մեր բադիվի համար նվիրումի սկացումը ամենջ գսկա իր մեջ են։ Մյուս մուսալերցիների պես ձերոնք էլ Պորսայի տեղափոխվեցան, հա, այնտեղ մինչև 19 թվական։ Այո, պայմանավորված ձևով ինչ որ համացանություններ ան, նաեւ այդ համացանության մեջ տեր ուներ նաեւ մեր իրողությունը։ Մենք վերադարձանք մեր դուները, որովհետեւ մենք կարճած էինք մեր հողին։ Մենք չուզեցինք դուրս ելնել։ Մենք վերադարձանք եւ մեր դուները վերաշինեցինք, մեր այգիները վերականգնեցինք։ Այդ ժամանակահատվածում Մուսալերը Սիրիայի տարածքում էր դեռևս։ Ճիշտ հոն է գեդը արդեն, որ մենք ինչպես եւ երբ լքեցինք Մուսալերը։ Մենք 1939-ի հունիսին այն գիշերը, երբ որ ֆրանսիական, անգլիական եւ թուրքական գարտակցությամբ Ալեքսանդրետի ձոցը առնվեցավ Սուրիա եւ Թուրքիա դրվեցավ, այսինքն ուրիշ խոսքով մեր ապրած նստավայրը եղավ թրքահաբադակ դարածություն, մենք այդ գիշեր որոշեցինք մերժել թուրքական լուծիդակ ապրել։ Այն, որ մուսալերցիները չցանկացան ապրել թուրքական լծի տակ, միանգամայն հասկանալի բացատրություն ուներ։ Նրանք ունեին բոլոր հիմքերը ակնկալելու, որ իրենցից վրեժ են լուծելու 1915 թվականի ամռանը Օսմանյան բանակին ցուցաբերած զինված դիմադրության համար։ 103 տարի առաջ հայկական 6 գյուղերի բնակիչները, մերժելով մահվան կարավաններին միանալու թուրքական պահանջը, որոշել էին կռիվ տալ ազատության համար։ Մուսալերան ինքնապաշտպանության կոմիտեի ղեկավարումը ստանձնել էր Յողունուլու գյուղի բնակիչ 20-ամյա Մովսես Տեր-Գալուստյանը։ Նրա ենթակայության տակ կար ընդամենը 600 մարտիկ, որոնք ունեին 420 հրացան ու ատրճանակ։ Այս ուժերով ապստամբները դիմադրում էին 3000 զինվոր ունեցող թուրքական ջոկատներին։ Թուրքերի նախաձեռնած 3 գրոհերից ոչ մեկը արդյունք չտվեց։ Հակառակորդի զոհերի թիվը գերազանցել էր 120-ը, որպես ռազմական ավար հայերը գրավել էին 2 թնդանոթ ու մի քանի տասնյակ հրացան ու ատրճանակ։ Գիտակցելով, որ նոր գրոհերը անիմաստ են, թուրքական հրամանատարությունը որոշել էր հայերին սոված մահվան դատապարտել։ Նրանք գիտեին, որ մուսալերցիների ճամբարում ծննդամթերքը սպառվում է։ Ստեղծված պայմաններում փրկվելու հույսը իմաստ ուներ կապել միայն դաշնակիցների օգնության հետ։ Մուսալերցի կանայք կարել էին կարմիր խաչ պատկերող մի մեծ դրոշ, որը ամրացրել էին բարձր ծառի վրա, հույս ունենալով, որ այն կնկատեն ծովով անցնող նավերից։ Սեպտեմբերի 12-ի առավոտյան, պաշարման 53-րդ օրը դրոշը նկատեցին ֆրանսիական գիշեն հացանավի նավաստիները։ Ֆրանսիացիները հայերին հասցրեցին եգիպտական Պորտ Սաիդ քաղաք։ Մուսալերցիները տվեցին 18 զոհ, բայց ինքնապաշտպանության շնորհիվ 4200 մուսալերցիներ փրկվեցին։ Իրենց հերոսությունը մինչ օրս մնում է հայերի կամքի խորհրդանիշ։ 39 թվականին, երբ ֆրանսիացիները համաձայնվեցին այդ տարածքները հանձնել թուրքերին, ձեր նախնիները մյուս համագյուղացիների պես որոշեցին տեղափոխվել Լիբանան։ Այո։ Պատմեք ինչպես ընտրվեց այս վայրը, ինչպես հիմնեցին այս նոր քաղաքը այստեղ։ Նախքան անշուշտ ժողովուրդի ելը, բادվիրագությունը առաջացվեցավ ֆրանսիացիների հետ գալու եւ որոնելու Լիբանանի մեջ
հարմար դեղմը, որ գայք հայստադեմ մեր համակյուղացիները։ Իսկ ինչու հենց Լիբանանին մեջ։ Սիրիան ավելի մոտ էր։ Սիրիայի հետ ուրիշ հարցեր կար, ասենք մենք արդեն Քեսաբի հետ որոշ մոտիկություն ունենք, բայց Լիբանան ավելի հնարավորություններ կար, որովհետև Լիբանյան դիմակիցը նախ կար, որ քրիստոնյա դիմակից է, նախընտրությունը հոս եկավ, Լիբանանին վրա տրվեցավ, 3 գարեություններ մեր դիմաց ֆրանսացիներին, որոնց մեկը պետք է ընտրենք որպես նստավայր։ Առաջինը, որ Անտիլիասի ծովափն էր, վանքի մոտ, մերժեցինք։ Կարծես ավելի գեղեցիկ տեղ է, չնայած անջարնել է հրաշալի մի հատվածը։ Ծովափը մերժեցինք քանի պատճառներով, որ քաղաքի հասկացողություն է, ձով է, օտոստրադ է, ինքնաշարժ, գենցաղային վտանգներ ավելի շատ են, մենք պետք է մտածենք, թե գխոսենք, որ 39-40-ական թվականների մտայնությամբ, թե տեխնոլոգիան որչափ ուշ է, մենք որչափ ուշ է։ Ինքնապաշտպանության բնազդն էր թելադրում, հա։ Երկրորդը հարավային Լիբանանն էր, որ շատ պերրի հող ունի, բայց երբ անջարը եկան եւ տեսան, որպես գենսունագության աղբյուր, որովհետեւ ջուր, արագ ջուր ուներ, եւ հողադարածքը լավ էր, պերրի էր, դիրքը լավ է, լեռնանման է, լեռամոդ է, նորեն լերը պարսանելու գարեություն ենք վտանգի ընթացքի։ Դա են հաշվի առել։ Ամեն ինչ հաշվի առել։ Անհրաժեշտություն լինի կրկին լեր պարսանալու։ Եվ հաջելի էր շրջաբադի ժողովուրդը իսկապես որ շատ բեկայի է, մեր արաբ տրացիները իսկապես որ շատ լավ տրացիներ են։ Անշուշտ շրջամը լարվածություն եղավ, որովհետև Լիբանանի պատերազմը ի վերջո համայնքային ինչպես էր այստեղ։ Մեր գյուղի ամբողջ շրջաբադը իսլամ քաղաքացիներ են, սակայն պատերազմի ընթացքին պետք է ասել, որ շատ խոհեմ ղեկավարություն մենք ունեինք եւ հարաճացված էր գետրոնական մարմինը, որոնք մնային գերբով տրացի գյուղերու ղեկավարների հետ ունենային հանդիպումներ եւ փոխադարձ այցելություններ։ Ասեմ, որ տրացի գյուղերը սկացվածություն ունեն հայերու նկատմամբ, գիտեն, որ հայերը լավ ազգ են, անտավաջան են, անխարտախ են եւ այլն, այս տպավորությունը, որ գար արդեն գնահնդրեի մեզի հետ գործակցել իրեն։ Վերջն էր ավելի ուշ էր, որ հրեական ներխուժում են ետքեր, 1982-ին ծայրահեղական երբեմն գազագերբություններ ստեղծվեցան, անշուշտ բաղեստինյան շարժումները ներշնչվելով։ Այս գազագերբություններն նաև ոմանք թափանցեցին մեր շրջաբադը, մեր տրացի գյուղերու մոտ, ուզեցին գազագերբել երիտասարդությունը, հոս պետք է ասել, որ քիչ երբեմն հարցեր ունեցանք։ Ինքնապաշտպանական ջոկատներ ստեղծելու անհրաժեշտություն ամեն դեպքում կար։ Միշտ կար, որովհետև սկսած են իրենք կար, արաբներն ալ իրենց ախորժակները սրել անջարի մասին, անջար որտև լավ մաքուր գյուղ է, գուզեին հողադարածներ կնել, գուզեին օգտվել, գուզեին հոս թափանցել, պետք չէ մոռանալ նաև որ գար հստակ քաղաքականությունը, որ իրենք կմղեր իսլամացնել այս քրիստոնյա դարածքը։ Իրենց սկզբունքն է, եթե ժողովուրդը չգարնես իսլամացնել, հողը իսլամացուր։ Հարձակումներ եղան գյուղի վրա այդ ժամանակ։ Պախումներ գլային ոչ թե ֆիզիկապես, այլ գեցվածներու պախումներ գլային։ Անվարկես այս քաղաքը 6 գյուղի բնակիչներ հաստատեցին եւ հենց այդպես հենց գյուղացիներով էլ կոմպակտ բնակվեցին, հա, այսինքն պահպանեցին գյուղերը նոր ստեղծած քաղաքի մեջ։ Այժմ այդ գյուղերը անունները շարունակում են կրել։ Ճիշտ նույն անուններով կմնան, Մուսալեր, երբ որ մենք կաբրեինք, բնականաբար գյուղերը քիչ անջատ էին։ Հոս որ գյուղը ունեցավ մեկ գյուղի հասկացողություն, հիմա մենք կբահենք նույն այնտեղի անվանումով, նույն գյուղերը եւ սահմանակցված ձևով։ Ասեմ 6 գյուղերը որ կան, հրաբարակեն անգոմ կան 3 գյուղերը, այս կողմ 3 գյուղերը։ Լայն փողոցներն են որ գանչադեն կամ կբաժնեն գյուղերու բաժանումները։ Իսկ ավելի մտերիմ են նախկին համագյուղացիները, իրար աղջիկ տալ, ընկերություն Հիմա անգերց ասեմ որ առաջ մուսալերան բարակային մեր գյուղերը նաև գխորտանշային որոշ կուսակցություններու արդարությունը։ Սենք գյուղեր կային, որոնք հնչական էին մեծամասնությամբ։ Գյուղեր համեմատաբար ավելի տաշտակցական էին։ Այնպես որ գյուղերու մեջ հոն եղած դարագործությունները, իրարու հանդեպ ինչ որ դարագործություններ կային, հոս չկացավ երկու պատճառով։
նախ միացանք մեկ դեղանք, երկրորդ 1946-48-ի միջև այդ երկու դարիներու ընթացքին ինչ որ ներկախ տեղավ դեպի Հայաստան, ոչ տաշնակցական հասարակություններ որ ներկախտեց եւ տաշնակցական հավաքականություն մնացուց։ Ինչ որ բնականաբար նաեւ վեճը չկացավ այս պատճառով կրնանք ասել։ Մեր գյուղի բնակչության 80%-ը արաքելական համայնքն է, 15% գատորոգի համայնք, իսկ 5% միայն ավետարանական համայնքն է, բողոքականները։ Սակայն պետք է նաև հոս ընդգծել, որ մեր 3 համայնքներն էլ կգործակցին համահավասար հասկացողությամբ, չկա գերագայության եւ ստորագայության պարտույտ, 3 համայնքներ ունին իրենց վարչական համահավասար գործունեությունը, եկեղեցի, դպրոց, ներքին կյանք գործենք որպես մեկ միավոր։ Երբ որ մեկ համայնքը աշխատանքի մը կձեռնարկի, մյուս համայնքը ինքնաբերաբար ոչ թե որպես հույր, որպես ցերկ երկարով, որպես թիգունք կներկայանա այդ ձեռնարկին։ Անճարը Սիրիայի հետ սահմանամերձ լիբանանյան Բեկկա նահանգի ամենաբարեկեցիկ գյուղաքաղաքներից մեկն է։ Անճարի բնակչությունը տատանվում է։ Ամրանը, երբ ծննդավայր են վերադառնում Բեյրութում սովորող ուսանողները, այստեղ բնակվում է մոտ 3500 մարդ։ Մինչ 1939 թվականը, երբ հայերը Մուսալերից այստեղ տեղափոխվեցին, այս տեղանքը ամայի է եղել։ Սակայն 1949 թվականին հնագետները պարզեցին, որ այդ տեղում 13 դար առաջ մեծ ու հարուստ բնակավայր է եղել։ Պեղումները հնարավորություն տվեցին պատկերացնել, թե ինչպիսի տեսք է ունեցել Ալ-Աբասի կողմից 714 թվականին հիմնադրած Բարգավաճ քաղաքը։ 2018 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ն ընդգրկեց Խալիֆի ամրոցի ավերակները միջազգային ժառանգության հուշարձանների ցանկի մեջ։ Ավերակների տեղում բացված թանգարանի շնորհիվ Անճարը գրավում է տասնյակ հազարավոր օտարերկրացի զբոսաշրջիկների, ինչը դրական է ազդում տնտեսության վրա։ Արդյունքում Անճարում սկսեց արագ տեմպերով զարգանալ հյուրանոցային ու ռեստորանային բիզնեսը։ Մարդիկ հատուկ Բեյրութից գալիս են Անճարի ռեստորաններ, որոնք հայտնի են իրենց բացառիկ համեղ ուտեստներով։ Հյուրերից շատերը այցելում են նաև Մուսալերի հերոսամարտի հուշարձանը ու Անճարի քաղաքային թանգարանը, ուր պահվում են ինքնապաշտպանության մասնակիցների անձնական իրերը, զենքերը ու կարմիր խաչ պատկերող այն սպիտակ դրոշը, որի շնորհիվ հաջողվեց գրավել ֆրանսիացի նավաստիների ուշադրությունը։ Պարոն Վարդգես, այժմ էլ գյուղի բնակչությունը 100%-ով միայն հայկական է։ Այո, մեզ համար բարձանք է, որ գա Անճարը եւ 100%-ով բնակչությունը հայ է եւ կպահպանենք մեր դրությունը։ Սակայն իսկապես որ կոյամարդ է ասիկա։ Մենք կոյամարդը գսկանք հիմա, ոչ թե միայն մենք ասենք մուսալերան բարձունքներուն ըրին կոյամարդը։ Մենք ամեն օր գտիմակրավենք այնպիսի դժվարություններ, որ կսպառնա մեր հայկականության ոչ թե ապահովական ֆիզիկական իմաստով։ Մեր գոյությունը, երբ որ գսենք, մենք պիտի ապրենք իբրև ասկային միավոր, ոչ թե որպես մարդ արարած։ Մենք ինչ կանալ ջիկ կթափենք, որ հայկականությունը պահենք, մեր կողմեն գրկնագի ջիկ եւ աշխատանք կա, տրամական ջնշում կա, որպեսզի մեր հայեցի դիմակիցը աղավաղեն, հողադարած կներով։ Դիգա մեկն է, փորձեմ մեր շրջաններն ես թափանցել, օրինակ դպրոց մը ստեղծել, մզգիթ մը ստեղծել, եթե պամարին։ Այսպիսի մնայուն աշխատանք ունի, ծրագրված աշխատանք ունի մեր հայկական դիմակիցը խախտելու համար։ Հարևան Սիրիայի պատերազմն էլ նոր մարտահրավեր է, հաշված կիլոմետրներ հեռավորության վրա ռումբեր են պայթում եւ դա էլ է հավելյալ պատասխանատվություն, հա, ենթադրում։ 4 տարի առաջ, երբ որ սուրիական պատերազմը գծավալեր դեպի մեր կողմը, դեպի լիբանանյան այս սահմանակիցը եւ լեռնաշղթային անմիջապես յետևը, որ իսլամիստները գային զայրահեղականներ, ուղղակի վտանգ էր եւ մտահոգություն էր մեզի համար, պատգան իշխանությունների համար, որ Անճարը կրնա ոևադեն լաթիրախը այդ իսլամիստներու, որովհետև քրիստոնյա միակ դարածքն են կոս եւ բնական է այդ մտահոգությունները լուծելու համար մենք իսկապես շատ լուրջ քննարկումներ կատարեցինք։ Չենք կնար բադահական օրեն որտեքրել քաղաքականությունը, որ դիմադրենք այդ ենթացյալ վտանգին։ Այսինքն չենք կնար
Լիբանի մեջ գործակցիլ ոչ պաշտոնական զինվորական ուժերու հետ չեն կրնար ասենք քաղաքական որոշ թևի հետ գործակցաբար մեր ապահովությունը գանավորել կամ ստեղծել, որովհետև ադիգա կրնար ունենալ իր հագարակ անդրադարձը։ Չեն կրնար մենք լիբանյան բանակեն սպաներ կաղնապար, հայ սպաներ ունենք բերենք անդրադարձը կեչ պիտլը։ Չեն կրնար շիա ուժերու հետ գործակցիլ սուննի շրջապատի մեջ և անդրադարձը շատ կեչ պիտլար։ Գուզեմ արցնակրել, որ մենք լավակույն ընդրություն ունենք, երբ որ Հայաստանի իշխանություններեն խնդրեցինք մեզի ուղարկեն դղակ, որոնք մեզի սորվեցնեն իրենց փորձառությամբ, իրենց գիտելիքներով, ինքնապաշտպանական ճողապներ կազմելու աշխատանքի մձեռնարկեցինք եւ մեր գարելություններու ծիրին մեջ թե ինչպես կարելի է գյուղը պաշտպանել այս գարելություններով։ Հետաքրքիր է 90-ականների սկզբին Լիբանանից Հայաստան էին գալիս քաղաքացիական պատերազմացած ռազմական փորձագետներ սովորեցնելու համար։ Իսկ հիմա այլ Հայաստանն է ռազմական դարձյալ չէ փոխված բամը, մենք դարձյալ եթե պետք է լա մենք պիտի երթանք, պիտի կանգնենք մեր քույրերուն եղբայրներուն կողքին Հայաստանի մեջ, Արցախի մեջ, ասիկա բամը չէ փոխված։ Գյուղը ինչ տնտեսություն ունի, ինչով է ապրում։ Մեր գյուղը պետք է ասել, որ ունի երկու բնակավար։ Գյուղատնտեսական, այսինքն հողագործային իմաստով մեր ընդարձակ տարածություն ունենք, որ միրգ արտադրող ծառեր կան, միրգի տեսակները դանց, խնձոր, տեղս եւ այլն, սալոր, իսկ նաեւ ունենք զբոսաշրջիկային գարելություններ։ Կես չէ, վիճակը լավ է, այցելողները շատ են, սակայն մեր ռեսուրսը եթե նկատի դառնենք բերքն է, մեր արդյունաբերությունն է, հողային արդյունաբերությունը, որ դժբախտաբար չունի այլևս իր շուկան Սուրիո պատերազմի հետևանքով։ Արդեն հիմա ուրախ ենք եւ հոբար դենքսելու գրեթե լրումին հասած է այն ծրագիրը, որ գտնկրկե 21 վաճառատուն, ուր պիտի սպարին մեր գյուղացիներուն, մեր համագյուղացիներուն արտադրությունները։ Լանոնք թարմ բդուղներ, միրգեր եւ պանջարեղեններ, լանոնք բահաձո վերամշակված արդյունաբերություն։ Բավարքես, դուք երբ եք ընտրվել քաղաքապետ։ Ասիկա մի երկրորդ տարիս է, մենք հոս ընդրություն չունենք անջարի մեջ։ Մենք համախոհական ձևով գյուղի, ասենք, բադգան իշխանությունները, միությանց ներկայացուցիչները, ինչ որ քիչ այժմ 6 գյուղեր որ կան, մուսալերան գյուղեր որ են, այդ գյուղի ներկայացուցիչները, հայտնի ընտանիքներու պատասխանատուները կամ ասենք ագնհայտ մարտիկը կհավաքվենք ընդրության թվականին 2 ամիս, 3 ամիս առաջ կսկսին բանակցություններ։ Նախ կհամաձայնենք քաղաքապետի անձի շուրջ, ապա կսկսենք համագարկը բայելով այս համայնքներու եւ թաղերու ներկայացության համագարկը բայելով ստեղծել քաղաքապետական խորհուրդ, որ կպարգան 15 համագյուղական կոնսենսուս։ Այո, ասիկա հիմնվի փոխադարձ հասկացողության եւ համախոհության վրա։ Անջարը սփյուռք է, բայց անջարը արդեն ինքն էլ սփյուռք ունի, հա։ Այո։ Հազարավոր անջարցիներ այժմ աշխարհում մեկ սփռված են։ Բեյրութում, Հայաստանում, Եվրոպայում, Ամերիկայում իրենց հետ հարաբերությունները կապը ինչպիսին է։ Անջարի բնակչության քարաբադիկը դուրսն է։ Մեկ կարևոր հատվածը ուրախ ենք ասել, որ Հայաստանի մեջ է, որոնք համախմբվի Մուսալեր Ավանի շուրջ, իսկ այն հայրենագիցները, որոնք իրենց գործի բերումով կամ իրենց զավակներու ուսման պատճառով, այսինքն կյանքի ընթացիկ պայմաններու բերումով, որոնք Բեյրութ կբնակին, մենք այս հատվածը չենք համարել անջարեն դուրս, որովհետև արդեն իրենք հոսում իրենց գալվածները, շաբաթավերջերուն անպայման գուկան, իրենց գաբը անմիջական է մեզի հետ, մանավանդ հիմա այլևս փոխադրամիջոցները թյուրին են, հաղորդակցական միջոցները շատ ավելի մոդիկ են, այսինքն հերու չեն սկալ իրենք սիրենք։ Սակայն անջարի բնակչության մուսալերցիան գեսը
պետք է ասել Գաբրի արտասահմանի մեջ, որոնք անշուշտ բարեբախտաբար իրենց գաբը չեն խսած, իրենք միշտ իրենց ձեռքը կբահեն գյուղին վրա, անպայման արիտովը մասնակից կտանա մեր ընտածիկ ծախսերուն եւ երբեմն անշուշտ իրենց իշխանական մասնակցությունը կբերեն իշխանական նվիրատվությամբ իրենց մասնակցությունը բերեն մեր համալիրներու իրագործման մեջ։ Գիտեմ, որ քաղաքապետարանը Անճարի ակտիվ համագործակցում է հայաստանյան կառույցների հետ, մասնավորապես Արցախում անգամ քույր քաղաք ունեք, հա, քույր գյուղ ունեք։ Այո։ Հիմա մենք որ փորձած ենք դարիներու ընթացքին քույր քաղաք ունենալ Հայաստանի մեջ, չէր բեղմնավորված 100%, Պագոս Սահակյանը որ Լիբանան էր եւ մեր հանդիպման ընթացքին որոշեցինք, որ մենք պետք է քույր քաղաք որպես ընդունենք Գովդասարանի շրջանը, այսինքն մեկ, երկրորդ Հայաստանի իշխանության հետ մեր հարաբերությունը ասկե շատ անտին է։ Երբ որ բարոն վարչապետը հոսեր նաև անշուշտ հետը գային նաև քանի նախարարներ, մեր պապակն է եւ այսպես ներկայացուցին մեր պապակը, որ մենք ստեղծենք Հայաստանի իշխանություններուն հետ ուսումնական, գրթական լավ գարելություններ ստեղծելու հանգրվամը, ուրիշ խոսքով, մենք գարենանք աշակերտներ գրգենք Հայաստան եւ Հայաստանի իշխանությունները մեզ օգտակար լան իրենց գրթությունը ապահովելու, գեցությունը ապահովելու, ընդհանրապես իրենց ծախսերը հոգալու իմաստով եւ ասոն վերադառնան Անջար ճշտված մասնակցությունները ստանային յետք։ Գսեմ, որովհետեւ մենք այլևս պետք է գիտնանք, թե գիտությունը իր գենսական դեր ունի մեր իրականության մեջ։ Ես չեմ գնար ընդունել, որ այս պայմաններում մեջ ինչու մենք պիտի չենք քաղաքապետական խորհուրդում 15 անդամներ որ կփականա, 15-ը համարժանավարտ ինչու պիտի չլա։ Իրականում պարոն Վարդգես, Հայաստանը եւ Սփյուռքը պատասխանատվություն ունեն, որպեսզի Անճարը լինի բարեկեցիկ լինի, քանի որ անճարցիների, մուսալերցիների շնորհիվ է, որ մենք կարողանում ենք պահպանել այդ մեր հպարտությունը, այդ հերոսամարտի սիմվոլն եք դուք այս երկրում։ Շնորհակալ եմ, որ ձեզ հաջողվում է պահպանել հպարտ զգալու մեր հնարավորությունը։ Շնորհակալ եմ ձեզ։